zaten asesmiş. Şişta saçes gerdi bana verene mete avret patas te bana tani hatun mero gare gorete menk eçey patkirastı vor menk sen zoray kutesni jorovcha. İm ore amnish patkiras menk bats vor esor menk hasmenk skan. Çiğit evveli, ben yürekançın martiş, bağış kos kasma, et kos kıyamet tip atas kalma. Ne ki yer patşım, ne ki yer edis kısmen bal basel. Mes pofayla be. En az da bur, arat az da en kahpar bur. Sen çen kahpar bur. Yürekançınız ben dağın mehtarı Այսօր մենք լսում ենք, որ տարբեր երկրներից, տարբեր ազգերից մեր մասին վատ արտահայտություններ են անում, վատ վերաբերմունքներ ցուցելիս։ Մենք հետ կապ մեզ նայենք, եթե մենք մեզ չենք հարգում, ժողովուրդ, եթե մենք մեզ չենք սիրում, մեզ ոնց կարան ընդունենք։ Մեր մասին այսօր մեր բարեկամ երկրներից, բայց այս արտահայտություններն էլ վերաբերմունք ունեն, որ ընդհանրապես հայտարարություն են։ Մենք պետք է քննենք, զարթենք եւ լրիվ ուրիշներ դառնանք ազգային մտունենք չգրված ազգային օրենքներ, ազգային դասերակցություն։ Ներքին ազգային խնդիրներ պետք է մենք ունենանք, որոնք քննարկման ենթակա չեն դրել։ Ով ինչ խոսք ասեց, պետք է դրա համար ինքը պատասխան տա։ Ես ներող տնեմ։ Ես ընդունում չեմ գնդակալություն։ Այսինքն դավաճանություն արել եւ գրակով ազատացած ոնց են տապատկերացնում, ես չգիտեմ։ Եթե մենք միայն փրկությունը միացության մեջ է, եթե մենք քայլեր ենք անելու, ամեն մարդ իր քայլի համար պետք է աստորագրի, որ լավ պատասխանատարը։ Ես չասեմ խոսքեր ասեմ, ռեալ գնամ, սկսեմ ուրիշ բիզնեսը բառում բիզնեսը մտածեմ։ Ես շատ շնորհակալ եմ այդ մարդկանց, որոնք նախաձեռնել են ամեն ինչ, մենք դրա քարիքը ասած մեզ ունի։ Մենք լիքը մեր կանայք, մեր երեխեքը աստված չանի։ Չորս կողմից լավը, որ մտավ իչ ոտ միաստ, մենք կարնենք մեզ պաշտպանենք մեր երեխեքը։ Հնդհատ պատկերացրեք։ Մենք այսօր ամեն ինչ պետք է դնենք միտքով, քնենք, զարթենք ուրիշ ձեր, մենք պետք է երթում ուտենք, ծրագրենք, որ աստված չանի։ Կողքին մի բան եղավ, մենք մյուս իրա կողքը կանգնացինք։ Ուժն է ծնում իրավունքը, ինչպես նժդե եք ասել, ես և ես բրսկամատի վետերանների միության նախագահ եմ Հայաստանի։ Լիքը բրսկամատիկներ կան, որ ինչպես են մտածում, որոնք պատրաստ են ես ազգի համար, ես ժողովրդի համար կաններ, ես ճոպատ եմ ունեցել պատերազմի ժամանակ, և ես շատ ուրախ կլնեմ, որ կոնկրետ ազգային գաղափարախոսությամբ եվրոպական են զարգացած երկրները ներքին ազգային դասերակցությունն են, որոնք բաներ կա, որ չես կարաշել ես։ Ես ուրախ կլինեմ, որ բաբա Աբեջան, շատ ուրախ եմ, որ այդ նախաձեռնությունն արել եք, ես պատրաստ կլինեմ ձեր կողքը կանգնել եմ, շնորհակալություն։